Բարև ձեզ։ Սիրելի հայրենակիցներ, ըստ էության կարևոր կարծում եմ նախագիծը քննարկում, խնդիրը այնպես շինորը առաջացել, խնդիրը կար իրոք, բայց այս նախագծով այդ խնդիրը նորից կրկնում եմ, որ էլ ավելի այսպես կիրառական նշանակություն է ստանում, հետևաբար համապարփակ կարգավորումը խիստ անհրաժեշտ է, որ լինի այս առաջարկության հետ, ոչ թե դրանից հետո, որովհետև ինչի սպասենք, պրակտիկայում կոնկրետ մարդիկ ունենան, օրինակ աշխատողները աշխատանքից ազատվեն այն պարզ պատճառով, որ մենք փաստացի չունենք ամբողջական կարգավորում։ Խնդիրը հետևյալն է. Երբ որ բուլետեն է գնում աշխատողը, փաստացի կարա այդ տևի մինչև, եթե երկարա, մինչև նրա հաշմանդամության մասին փորձաքննությունը, և դա տևում է 3 ամիս։ Ըստ էության 120 օր, եթե անաշխատունակության մեջ է գտնվում աշխատողը անընդմեջ, գործատուն նրան կարող է օրենքով սահմանված հիմքով ազատել աշխատանքից, հետևաբար չի վճարվի նաև այդ աշխատողին այդ ազատելուց հետո այդ ժամանակավոր անաշխատունակության նպաստը։ Հիմա այդ ժամկետը հանվում է, բայց իրականում 3 ամսվա սահմանափակումը ստեյության հանվում է և կարող է ավելի երկար օբյեկտիվորեն գտնվել անաշխատունակության մեջ աշխատողը, բայց սրանով չի լուծվում այն հարցը, որ ի վերջո անաշխատունակության մեջ գտնվող աշխատողի համար արդյոք չպտի սահմանենք նոր երաշխիք կամ փոխենք այն երաշխիքը, որը կա աշխատանքային օրենսգրքով սահմանած, և ես հատուկ մոտեցա այս մասին ավելի մանրամասնելու, և կուզեմ ամփոփիչ ելույթում զեկուցողը, հիմնական զեկուցողը անդրադառնա կառավարության մոտեցմանը։ Ի վերջո նախագիծը եկել է, անձնաժողովում հարցը քննարկվել է, կառավարությունը ինչ մոտեցում ունի նախ ժամկետի իմաստով, առաջինից երկրորդ ընթերցում ենք փոխելու թե ոչ, և երկրորդը ինչ մոտեցում ունի այդ փոփոխության վերաբերյալ, այսինքն աշխատանքային օրենսգրքում այդ 120 օր սահմանափակում օրինակ հանում ենք, կապում ենք անաշխատունակության օրերի հետ, թե ասենք օրինակ անաշխատունակության համար ենք սահմանում, ենթադրենք 120 օր այսպես վերջնաժամկետ, որպեսզի այդ ընթացքում նաև այդ հակասությունը չլինի, այսինքն կարաս 120 օր գտնվես անաշխատունակության մեջ և դրանից հետո նաև գործատուն, այսինքն ստեղ կարգավորման կամ քաղաքականության հստակեցման խնդիր կա, ես կուզենամ, որ կառավարության դիրքորոշումը հիմա հայտնվի այս նախագծի մասին, ոնց են պատրաստվում այդ հարցը լուծել։ Շնորհակալություն կներեք։